Օրը բարի լինի բոլորիս համար։ Հայաստանցիք ջան։ Այսօր հետաքրքիր թեմա են որոշել խոսել։ Այդ թեմաները ընդհանրապես որ բարձրացնում ենք դիտորդների տված հարցերից է։ Ու վերցնում ենք այն թեմաները, որ ավելի շատ է, ավելի շատ հուզող է։ Հավաքում ենք միտեղ այդ թեմաները, մարդկանց շատ հետաքրքրեց բամբասանքների եւ չարախոսության մասին։ Ինչ է բամբասանքը, ինչ է չարախոսությունը, տարբերվում է, թե նույնն է, բան ասելը, խոսելը, բանը։ Գրված է, չէ՞, նո սկզբից ստեղծվեց բանը, դա խոսքն է, այսպես ժողովուրդն ասում է, բանը տան բանին, որ բան դառնա, այսինքն խոսքը խոսքին տան, միտք դառնա, նախադասությունը ստեղծվի։ Կարելի է բամբասել, մեկ բամբասանքներ կան, հետաքրքիր է, ինչ որ այդ լիցքերը, որ քո մեջ չկա, բամբասում ես, վերջանում է։ Ու պետք է խոսը, ճիշտ չի պահել իր մեջ ինչ որ, բայց չարախոսելը ուրիշ մի բան է։ Չարախոսել ահավոր է, ահավոր։ Հետաքրքիր բան կա, բացատրություն, միծիցիսկի աստրոլոգիան այնքան հետաքրքիր բաներ ասում մարդու բնավորության, որ ինչպիսի բնավորություն, մտածելակերպ ու որ օրգանին է հարվածը խփում։ Խոսքը դա կոկորդն է։ Շատ կանանց մոտ, հատկապես մեր հայերի, շատ կանանց մոտ ու երիտասարդ աղջիկներ կան, արդեն վահանաձև գեղձի խնդիրներ են ունենում։ Դա մեր միտքն է, դա մեր խոսքն է, որ կուտակում ենք ու չենք արտահայտում մտածելով, որ այսպես կա։ Միգուցե ինչ ճիշտ չի հասկանա, ինչի ասեն, որ վատ լինեմ, վատամարդ որ ժողովուրդն ասում է, պետք է արտահայտվես, բայց անկեղծ, ուղղակի ցավ չպատճառես, թող ամեն մարդ իր վրա վերցնի, որ եթե իրեն նայի, շատերը կան ասում, ես սիրում եմ ամեն ինչ ճակատին շփեցնել, ով ասեց, որ քո շփեցնելը այդքան ճիշտ պետք է լինի, այդ նույն շփեցնելով, որ քեզ ասեն քո դուրը կգա, առաջին արդեն ինքդ քեզ հարց տուր, ինչ ձևի ասեմ իրան այդ մի բանը, որ ճիշտ չէ, թեկուզ մի հագուստ, որ իրեն չի սազում ու հարց են տալիս, ասում է սազում է թե չէ, կանանց մոտ է դա շատ լինում, ասում է չասեն, որ վատ չի լինում, ասում սազում է, լավ է, բայց ինքը խաբում է։ Տեսեք սոտը գնաց տեղ արդեն։ Հետո որ տեսավ չի սազում, լավ չի, այն մյուսը կարող է տեսնի կամ ընկերու բամբասի իր մասին։ Սրանք մեղ բամբասանքներ են, բայց արդեն դա չարություն է։ Չարախոսելը շատ վատ բան է։ Սուտը մոգոնած, ստերը ու չարախոսում, մարդիկ այնպես են բաները պատնում, որ ոնց որ ներկա են ելնել, հիմա մեր քաղաքական վիճակը չարախոսությունն է, դա բամբասանք չի։ Սրանք չարախոսություն են, բոլորը չար, իրար հետևից այնքան մոգոնած բան են, բոլոր այնտեղ ներկա են եղել։ Ով ում մասին բամբասում է, ես ասեմ չարախոսել, իմացեք, չարախոսումը թող իրան հարց տա, ես այնտեղ ներկա եղել եմ, իսկ ինչ եմ խոսում, եթե ներկա չեմ եղել, չեմ տեսել, հատկապես վարչապետի ընտանիքի ասեն, որ խոսում են, ինձ մոտ որ նման հարցեր են բարձր, միշտ հարց եմ տալի, դու այդ պայն ինչ էիր այնտեղ անում, ինչ գիտե, ասել են, ով է ասել, անից մարդը ասել, որ հաստատ գիտի, ով է այդ մարդը, որ ասել, իսկ նա այնտեղ ներկա եղել է, շատ են սիրում մեր հայրը, ինձ մարդը ասել, որ այդտենց մարդն էլ վարորդն է, միշտ վարորդներին են կպցնում։ Չի կարելի չարախոսել, ճիշտ բան չի բոլորն էլ գիտեն։ Բոլոր մարդիկ գիտեն ինչն է լավ, ինչն է վատ, բայց իրենք անում են դա։ Ուրիշն էլ խրարտ են տալիս, ես երբեք բամբասել չեմ սիրում։ Լավ էլ բամբասում են, կան աղջիկներ են ֆիլմերում էլ կան են Ռիզանևը շատ հետաքրքիր ֆիլմեր ուներ, Սլուժեբնի ռամանի մեջ, որ ասում է, արի հավաքվենք, գնանք մի քիչ բամբասենք, հետաքրքիր է բամբասելը, խոսում ես, մեջդ ինչ կուտակված բան կա, թեթևանում ես, դուրս է գալիս, բայց մարդկանց, որ ես էլ եմ շատ հումոր եմ ասում, արի մի քիչ բամբասենք, մի երկու տենց ընկերի ունեն, որոնք հումոր չունեն բացարձակ, ահավոր է իրանց հետ, ահավոր է, ես չեմ սիրում բամբասել, չէ, տենց բաներ մի ասա, այդ աղջիկը մեր շրջապատից դուրս եկավ, եթե հումոր չկա, ուրեմն մեր շրջապատից ինքը դուրս եկավ,
Հումորներ արեք, հումորները շատ լավ է, շատ է օգնում։ Շատ օգնում է։ Հետո որ բամբասում ես, մի տեսակ սիրուն ես պատմում, այդ բամբասանքն են սիրուն ես պատում, ծիծաղում ես, գույներ ես տնում, անցնում գնում, բայց չարախոսել պետք չի։ Այս կա մի փոքրիկ մի բան։ Չարախոսությունը ինչից է դուրս գալիս, նախանձից։ Իսկ նախանձը համարվում մեղքերի մեղք։ Նարեկացին էլ մոտ կա, նարեկացու մոտ էլ կա ամբարտավանություն եւ նախանձ, դա մեր ազգի հիվանդությունն է։ Ահա որ բան է ամբարտավանությունը։ Մարդիկ չեն ուզում ընդունեն, որ իրենք ամբարտավան են։ Մեր ազգն է ամբարտավան, քանի որ մենք ահա որ քննադատ ազգ ենք։ Մենք ոչ մեկին չենք հավանում։ Ոչ մեկի ոչ մի բանը չենք հավանում ու սկսում ենք չարախոսել։ Թող ամեն մարդ իր ընտանիքում նայ ու հարևանին նայ ու չարացած մարդիկ կան, տեսակ կա, սորտ կա այտենց մարդ կա, որ պատշգամբից կախված է, ով գնաց ով եկավ, հետաքրքրասիրություն, ինչ բերեց, ինչ արեց, ովում հետա։ Շատ եմ ես հարց տալ, այդ մարդիկ թող իրենց հարց տան, դա իրան ինչա տալիս։ Բամբասանքը ասեցի, թեթևանում ես, հավաքվում ես, մեջդ ինչ կա հավաքած, կուտակածը, ասում, խոսում, կատակում ես, անցնում գնում է։ Բայց այդ չարախոսությունը, հետաքրքրասիրությունը, որ ավելորդ հետաքրքրասիրությունը, ով գնաց, ով մետեղավ, ինչ առավ, ինչ աշխատում, ու սկսում է չարախոսել, նախանձից, առանց իր ընտանիքի մեջ մտնելու, առանց իմանալու այդ մարդիկ ոնց են ապրում, ինչ են շնչում, ինքն իր տեսակետով, իր կարծիքով մտքերը արտահայտում, կնիկն էլ դնում է, որ դա ճիշտ է, ու սկսում է տարածել, չարախոսելը, որը որ հավատ հետևանքներ է բերում հենց իր ընտանիքում, որտեղ դա նախանձն է, իսկ նախանձը հիվանդություն է, նախորդ դու քո անձին ցավ ես պատճառելու, ուտեղ իրոք քո կոկորտը ցավելու է, ձայնալարերդ, լինի աղջիկ թե տղա, հիմա շատ կանայք ասում են, տղամարդիկ ավելի շատ են սկսել բամբասել, շատ ու քիչը չկա, երկուսն էլ բամբասում են, եթե կին ու տղամարդ նստած իրար հետ չարախոսում են, էլ շատ ու քիչը որն է, շատ ու քիչը որն է, պարտադի չի կանայք նստեն չարախոսեն կամ տղա, իրար հետ բոլորն էլ մի շրջապատի սեղանի շուրջ նստած խառնեն, կին թե տղամարդ շատերը չարախոսում են, այդ չարախոսելու փոխարեն կարելի է հումորներ անել, երգեր, կատակներ անել, անցնի գնա, ու բոլորի մեջ մարդ տեսեք, մարդը ծնվել է մարդ, իսկ մարդը լինում է հետաքրքիր մի փոքրիկ սենց հումորային ասեմ, մարդկա մարդը, մարդկա իսանը, մարդկա ումուդը, մարդ էլ կա չգիտեմ ինքը չգիտի ինքը ով է, ինքը ինչ է, քյավարցիկ իսան են ասում, մարդուն, ումուդ են ասում, մարդուն, որոշ տեղեր մի ժամանակի մեր ուսանող տղաները շատ էինք ասում են հումոր, մարդկա մարդը, մարդ էլ կա տրակտորը, դե արի հասկացի ինչ ասում, բայց սենց ենք ասում, բանում է տրակտորը աշխատում է, առավոտը ծորնի բուն աշխատում է։ Բամբասելը ասեցինք, որ բան ասել, մեղմ է դա, մեղմ, բան ես խոսում, ասում ես, մեկին կարաս դա մի քիչ քննադատ ես միջև անգամ, բայց չարախոսես, սա մի կողմ, բայց չարախոսելու մեջ լիքը բաներ կա նախանձը, կա չկամությունը, որ այն որ ժողովուրդը մեր հայացքը շատ ասացվածքները չի ուզում, որ մեկի գլխին արև առնի, այդ չկամությունն է, էլի նույն մտնում է այդ չարախոսության մեջ, ու այդ մարդիկ ավելի շատ են արդարությունից ազնվությունից խոսում, ու մոռացել է, որ երեք ինքը չարն է կամեցել, հիմա իշխում է դա, հիմա Հայաստանում այդ վիճակն է, չարախոսություն, չկամություն և նախանձ։ Ու հետաքրքիր է, որ ապահոված ընտանիքի մարդիկ, անհաջողություններ ընտանիքում լինում է, որ գումարներով հարցերը կարգավորում, այսպես սահմանափակ եմ դա ասում, ու որ նրանց մատը փուշ է մտածում են, որ այնով որ ապահոված չի, իրանց նախանձությունից, իրանց աչքից, իրանց նավսից իրենք այտենց վատ են դնում, դա այդպես չի։ Իրենք իրենցն է, այն հոբի պատմությունը թող բոլորը հիշեն աստվածաշնչյան, որ ամեն ինչ ուներ ու փորձը տարավ, հոբը պետք է միշտ
Աստուն փառք տար ու շնորհակալ ելներ, բայց որ այդ ընտանիքում վատ բաներ ա լինում, մտածում, ահա, էսում աչքներ, էսում նավսներ, էսով մեր sense բաներ արեց։ Ոչ մեկն էլ չի արի ինքն է, ինքն իրեն։ Ու քանի որ ինչ հետաքրքիր բան է, այն ապահոված մարդիկ, սոցիալապես ապահոված մարդկանց մոտ նախանցն ավելի շատ է գալիս, ես իմ այցելուցներից եմ տեսնում, հետո հանդիպումներ դրսում, որ շատ լինում, իրանց խոսքերից ես լսում եմ, այդ ունևոր մարդը այն ունևորի փողերն է հաշվում, բայց չունևորը չի հաշվում, ինքը սովորել է իր այդքան այդ մի սենյականոցին, իր այդ մեքենային, իր ամեն ինչին, ուղղակի այնտեղ էլ ինքը ոչ թե այստեղ չարախոսում է այդ ոչ ապահովածը, այլ նեղվում է, վատ է լինում, ինքը արդեն բամբասում է, ինչ առումով, որ ինչի ես այդքան նորնի բուն աշխատում եմ, չեմ հասնում ես ինչ մի բանը անել, բայց այն որ այդքան անարդար բաներ անում, ինքը լիքը բաներ ունի։ Դա չարախոսություն չի, դա ինքը չգիտի պատասխանը դրա, չգիտի ոչ էլ նախանձն է, ինքը չգիտի դրա պատասխանը, ինչի համար ինքը ազնիվ արդար իր աղոթքներով ապրում է, ու իր տները չի շատանում, մեքենաները չի շատանում, բայց իրանք խաղաղ են ապրում։ Եվ աղոթքների մեջ մարդիկ էլ, ովքեր ավելի շատ Աստծուն մոտ են, ովքեր շատ աղոթում են, իրանց մոտ փորձը ավելի շատ է լինում, որպեսզի մարդը շեղվի, Աստծուց շեղվի, գնա դեպի չարին։ Իսկ այն ապահոված մարդիկ, որ հիմա ժամանակը հասել է դա 3 տարի առաջ էր, արդեն օլիգարխների անկումը սկսվել է աշխարհով մեկ, որովհետև իրանք եղել են սատանու տիրապետության տակ։ Սատանան ձեռքը վրաներից վերցրել է ու վերցնում է, ումը վերցրել է իրանք ընկնում են, անկում են գնում, ինչին է խփում, իրանց գրպաններին, գրպաններին խփեց, առողջականը վատանում են, եվրոսների մեջ է, աշխարհում է տենց, ու քանի որ հիմա գնում է էկոնոմիկայի և բիզնեսի անկում, ժողովուրդը գազազել է, դուք տեսեք հələ Ռուսաստան ինչեր է կատարվում, Ամերիկան ինչեր է կատարվում, մարդկանց բիզնեսները փակվում է, հարկեր վարկեր բարձրացել է, ապրանքը գնալով թանկանում է, մեզ մոտ էլ է դա լինելու, հիմա կսկսվի արդեն մարտ ապրիլ ամիսներից կսկսվի դա, երկիրն է այտենց, ստեղ ոչ թե վարչապետի կամ չգիտեմ ինչ նախարարի արածն է, ինքը աշխարհում է, մենք հեռու չենք ոչ մեկից, բայց մեր ժողովուրդը այնքան դիմացկուն է, մենք այնքան բաներ ենք տեսել, աշխարհի բոլոր ազգերը սփյուռք ունեցել են, այն հարվածները, այն ցավը, այն վիշտը, որ մեր ժողովուրդը տարիներ որ տեսել է, ոչ մի ազգ դա չունի, որտեղ Աստված մեր ժողովրդին շատ է սիրում, իրոք շատ է սիրում, այն Արարատը, որ կա հենց ինձ չի, որ ամբողջ պայքարը են դրսի մարդիկ աչքը մեր Արարատի վրա սրբություն կա, տեղ ուժ կա։ Ուղղակի մեր ժողովրդի վատ է չարախոսելն է, ես ասում եմ բամբասանքը թողենք մի կողմ, այդ անգրագիտությունը տգիտությունից է, որ ես շատ եմ ասում աշխարհի կործանումը գալիս է մարդկային տգիտությունից։ Այս տարի 21 թվականը գիտելիքի, գիտության, ուսման, կրթության տարի է համարվում եւ հավասար գնում անառակություն, այլասերվածություն։ Այդտեղ էլ է գիտելիք պետք, որ դու չգնաս դրան։ Մեր չարախոսության պատճառով, մեր նախանձի պատճառով, մեր մեկը մեկի փողերը հաշվելու, եթե պետք լիներ Տերն իրան կտար, եթե նրան է տվել, ուրեմն նրան է պետք եղել, ինչը որ տալիս է, իսկ նյութականի մասին է խոսքս։ Պետք չի դու նախանձես ուրիշի մեքենային, ուրիշի բրիլյանտին, ուրիշի տնին, մեկ հատ քոնը չի լինելու, այդ չարությունը քեզ հիվանդություն է տալու։ Հիմա չարությունը կակատնակետին է հասել, այս որ հիմա հավաքվել են, ընդ քաբաբներ են սարքում, չգիտեմ ինչեր ան, դա չարություն է, եւ ինձ թված տենց, սա ենթադրություն չի, ես մի բանը, որ ես խոսում եմ, բոլորը մոլորակներից եմ ասում, ես գիտեմ, որ մի ժամանակահատվածը, որ մոլորակն է իշխում, եւ այդ մոլորակի տակ ինչեր է կատարում երկրի վրա։ Հիմա Վեներա մոլորակը գտնվում է ցկան մեջ, որ տալիս է հոգևոր սեր։ Ցկան մեջ ենք, ձուկը հավատք է։
Ցկանեն մի կողմն էլ նայենք, այնտեղ արդեն միստիկա է տալի, մագիա է տալի, կախարդություն է տալիս, անօրենք բաներ է տալիս, այդ վատը ես ուզում եմ թողնեմ, քանի որ պասի մեջ ենք, պետքա լավ բաներ ասվի անպայման։ Մեր հայազգի մեջ չարախոսությունը իրոք շատացել է։ Դա ոչ թե նոր է եղել, այլ շատացել է։ Ինչի համար է տենց եղել, որտեղ հարուստն ու աղքատը պարզ երևում է, աղքատ չասենք, անապահով ընտանիքները եւ ապահոված ընտանիքներն պարզ երևում է, դա էլ պետք է լիներ, պետք է հիմա ամեն ինչ դուրս գար ջրի երես, քանի որ 20 թվականը համարվել է 12 տարվա նոր աստրալագիցկի ժամանակաշրջան, 12 տարի տևելու է դա, նոր պտույտ է կատարվել ու ես այդ ստրուկտուրային գարասկոպով այդքան չեմ ասում, առնետի տարով սկսվեց, առներն ինքը նաև փողն է, փողը, որ ինքը փողի տարի համարվեց, որտեղ առնետները սիրում են, չէ, իրանք ոսկի, փողեր, փալուն բաներ գողանում ու պահում էին, միշտ ասում է, եթե նկողներում առնետ կա, այդտեղ ոսկի կա, գանձ կա, հիմա թող գնան քանդեն իրանց պատվալները, կարող մի բան գտնեն մարդիկ, բայց դա հենց չի ասվում, չարախոսությունն ու բամբասանքն ասենք դա մեղ բան է, այդքան չի, ուղղակի չարախոսելը նախանձը պետք չի ու պարզաբանումները, մարդիկ կան, որ շատ սիրում են պարզաբանումներ, ժողովրդի ասած ռազբորկաներ, դա ճիշտ չի, ինչի ճիշտ չի, աստրոլոգիան էլ կա, որ նայում ես մոլորակները, հատկապես լուսին մոլորակը, եթե մարդիկ գիտեն իրանց գարոսկոպը, որ գտնվում է երկվորյակ համաստեղությունում, լուսին է, դա երկվորյակներին չի վերաբերում, լուսինն է երկվորյակում, դա նշանակում է խոսքը, ինֆորմացիան, այդ մարդիկ շատ ինֆորմացված են եւ ուզում են նաեւ ինֆորմացիաներ իմանալ, ինֆորմացիա գիտելիքի, հետաքրքիր բաներ, հետաքրքրություն, որը որ քեզ օգուտ պետք է բերի, բայց ուրիշի մասին իմանաս իր մարդն ինչքան փող աշխատեց դու հետես այդ ինչ որ գնացիր ինչ արեցիր դրանք քեզ համար ավելորդ են եւ այն խոսակցությունները որ լսում են մարդիկ հարկավոր չի գնալ բարձաբանումների որովհետեւ եթե այդ մարդ լսել ես ինչ որ մեկը քո ասեն մի բան ասել գնաս իմանաս դա դու ճիշտը չես իմանալու նա քեզ չի ասի ճիշտը կհրաժարվի Կասի լսել եմ, իսկ այն ումից որ լսել ես շատ է լինի, որ երբեք չեն գա ասի հա ասել եմ, որտեղ ինքը արդեն սուտ է, եթե իրոք ասած լինի, չի հրաժարվի, ես տենց բան չեմ ասել, դու կդառնաս վատամարդ, դրա համար ավելի լավ է չլսել, ոչ մեկին չլսել, ոչ մի պարզաբանումներ չանել, որտեղ ամեն պարզաբանում բերում է կռվի, հատկապես տղամարդկանց միջև, այդ դանակահարում են, կրակում են, ճիշտ չի պարզաբանում, հետևանքը նայեք, ամեն չարախոսության, ամեն բամբասանքի, ամեն նախանձի, յուրաքանչյուր վատ գործողության հետևանքը, պարզաբանումը, որ մարդիկ բոլորն ուզում են իմանան վրեժն է դա, իսկ վրեժը գիտեք լավ հետևանքի չի բերում, եղբայրների մեջ էր լինում, տեքորների մեջ էր լինում, տալերի մեջ էր լինում, ընտանիք, ինչի դու սենց արեցի, մի կաթիլ մեղրն է, մի կաթիլ մեղրի պատմությունն է լինում, որ այդ մի պուջուր մեղրը, որ ճանճը կանգնեց, շունը խփեց, նա էլ շանը խփեց, շունը սատկեց, թե ինչի իմ շանը խփեցիր, ու տուն ժողովուրդ, մի մեծ գեղ, այդ ճանճի պատճառով, շան պատճառով, պատերազմի թուր թվանքով գնացին իրար վրա, այդ տենց է բամբասանքի, չարախոսության հետևանքը, դրա համար դա էլ ճիշտ չի, դրա համար եմ ասում շատ կարդացեք, ձեր երեխեքի մոտ Թումանյանի հեքիաթները կարդացեք, դուք էլ էդ է շատ բան կսովորեք, մի քանի անգամ կարդացեք, մի քանի անգամ Թումանյան ինքը միստիկ գրող էր, ամեն իր գրվածքի մեջ խորի իմաստ կա, այնքան ուսուցանող բաներ կա Թումանյանի հեքիաթների մեջ, այնքան ուսուցանող բաներ։ Դեմիրճյանը, Տերենիկ Դեմիրճյանը, իր հայը գրվածքում այսպեսի մի համեմատություն էր տանում, հային բնութագրում էր վիրավոր արծվի։ Երբ արծիվը վիրավորվում է, վերևից ընկնում է վիրավոր, ընկնում է քարին, կեղտերի մեջ ու թփրտում է։ Արծիվը, որ համարվում է արքան թռչունների, մեր գերբի վրա այդ արծիվը, որ կա հենց այնպես չի, որ արծիվ են դրել, աղբի մեջ կերակուրես տալիս չի ուզում, ոչինչ ինքը չի ուզում, ինքը տանջվում է, անդադ ուզում է տանջվի, արծիվը,
որտեվ ինքը վեհա, ինքը թակավորն է թրջունների, չուզում որ իրան խղճան։ Ոչ էլ ստրկություն է ուզում, ոչ երջանկություն, ոչ ստրկություն, գերադասումը տառապել, այդ մեր ազգն է, նա է կլում, գերադասումը տառապելու, ամբողջ մեր ազգը տառապում է, և ազատություն է ուզում, հայն անփոփոխը սիրում է տառապել, այդքան գիտությունը գնաց առաջ, այդքան բաներ արվեց ամբողջ աշխարհում, մեր հայն էլ դրա համար մենք գնում ենք օտար երկրներ, մեզ լավ ենք զգում իբր, բայց մեր հողն է մեր ոտքերի տակ ամուրավելու ավելի ապահով։ Մենք ծիրանի ծառ ենք, այնտեղ երբեք չենք լինի տանձի ծառ, կարող է այս ծիրանը տանենք այնտեղ մի քիչ տերևները փարթամ լինի, բայց մեր արմատը չի փոխվի, պետք է չի որ մենք փոխենք։ Այդ տառապանքը դրա համար մեր դուտուկը լաց է։ Մեր դուտուկը մեր մասի սարը, որ դա չի փոխվելու երբեք, պետք չի տառապել, ժամանակաշրջանը փոխվեց ու կորոնան ամբողջ աշխարհում փոխում է մարդուն, մեր մտածելակերպը փոխվում է, ու հենց 20 թվականը սկսվեց հայով, տեսեք ինչ եմ ասում, հայով, հայ ազգով, այս ամեն ինչը, որ մեր գլխին եկավ, ու այս ամեն անգամ պետք է շեշտեմ 18-19 տարեկանների, որ ամբողջ մեր անցյալի 30 տարիների այդ ամբողջ հանցագործությունը, ստորությունները, այդ երեխեքը վերցրեցին իրանց վրա իրենց արյունով, մաքրելու համար, որ մենք ոտքի կանգնենք, բայց մենք չարանում ենք, մենք բամբասում ենք, մենք չարախոսում ենք, մենք կեղտոտ սրիկա բաներ ենք անում, ու հետո բոլորը խոսում են, որ այդքան դարուն տարավ թափեց, վարչապետ, այդքան, դա պետք է լիներ, հիմա պետք է մաքրվենք, որ meil էլ տենց բաներ չլինենք, որ են հողերը նաև Արևմտյան Հայաստանի, որ մերը չի ու պետք է հետ բերենք։ Ու դա լինելու է, սպասվելու է, սպասվում է դա լինելու, բայց ժամանակ չկա, ժամկետ չկա, որ ասեմ մի տարի հետո կլինի, թե 10 տարի հետո կլինի, բայց որ մինչև 23 թվականը մենք պետք է այս քաոսային վիճակում լինենք, չնայած գնալով մարելու է, այս վատ վիճակը։ Ավելի շուտ լինելու, ավելի ամուր լինելու համար մենք պետք է միանանք ու այդ չարությունները, նախանձը, իրար փնովել, իրար տակ քանդելը, ուրիշի փողերը հաշվելը վերջացնենք, հատկապես, որ մենք պասի մեջ ենք, հիմա կարևոր շրջան է շատ, տղամարդու հոգեբանության հատկություններում ավելի հեշտ են պարզ ու ավելի հեշտ են իրանք պարզ են մտածում, քան զգում են։ Շատ տղամարդիկ գտնում են, որ լավ հետաքրքիր զրույցը բարձրացնում է տոնուսը։ Այո, որտև իրանք գոտկատեղից վերև են, իրանք թույլ են, աշխարհն է իրանց այդպես ստեղծել, բայց իրանք ավելի մաքուր են համարվում, որտև ավելի վերև են։ Կինը ամուր է շատ և կնոջը տրված է իմաստություն տղամարդուն թիկուն կլնել, այ վրա շատ անգամ ասում է, պետք է տղամարդը կես թիկուն կլնի, կինը պետք է լինի, կինը դուրս եկավ տղամարդն ընկնում է։ Ոչ թե խելքի, այլ նաև մարմնի տոնուսն է բարձրացնում տղամարդը։ Որպեսզի մարդկային սերը փոխվի աստվածայինին, հարկավոր է դեն գցել, սա շատ կարևոր է, ուզում եմ բոլորն ականջներին նողանեն, կաղապարները բացեն, մտցնեն մեջը ու հերիքա չարանան։ Ամեն առաջին ինչ պետք է լինի զույգերի միջև եմ ես ասում, դա ամուսիններ կլինի, թե ուղղակի զույգեր կլինի։ Ամեն առաջինը պահանջկոտությունը, մեկը մեկից ոչինչ չպահանջի։ Պայմանները, չասի 3 սենյակ եմ ուզում, որտև այն մյուսինը 5 սենյակ է, ես էլ եմ, ոչ մի պայմանը ամեն ինչին պետք է մարդը համակերպի, որտեղ Տերը արարիչ այդպես է ստեղծել, ամենքին իր չափով ու մին ինչքան պետք է, այդքան էլ տվել է։ Փոշմանանքը և վախը, այս 4 բան։ Պետք է զույգերի միջև, եթե ուզում եք նվիրված սեր գնա, երեխեքը տեղ առողջ աճեն, ինչքան էլ կողքի չարախոսեն, ձեզ չի կպնի, եթե ամեն առաջինը նորից եմ կրկնում ձեզ պահանջկոտությունը, պայմանները, փոշմանանքը և վախը, իսկ վախը ամենավատն է,
Այսպես ասում է, եթե վախի սինդրոմը մեջիցդ հանեցիր, քո առջև կանաչ ճանապարհ կբացվի։ Վախը այդ ներքին տագնապներն է, դա շնից վախենալ չէ, դա իր իմաստ ունի, ամեն բառ ունի իմաստ եւ ունի հիմնավոր բացատրություն։ Մի վախեցեք, որ երկրաշարժը կգա, հիմա ամեն ինչը կփլի, մի վախեցեք, որ թուրքը կգա, ձեզ կկոտորի, մի վախեցեք, որ քննությունը չեք անցնի, մի վախեցեք, որ ես մի բանը sense չլինի, բայ որ փող չունի, բայ ոնց եմ անելու, անդադ հիշեք, որ Աստված մեզ շատ է սիրում, ինքը մեր հայրն է եւ մեզ պահում է, երբ մեր ոտքը քարին է կպնում, մեր մատը փուշ է մտնում, դա փորձություն է, որ մենք աշխատենք մեզանով ու խնդրանքով դուրս գանք այդ վիճակից։ Ու մեկ էլ շատ կուզենամ ասեմ, որ հերիքա քահանաներին փնով են կնքվել է պետք։ Շատ շատերը, որ մկրտություն չեն ստացել, են Մերոնը, որպես հայ ժողովուրդ պետք է մեզ սկսվի, որովհետև շատ ազգեր, հատկապես հրեաները Մերոնը կորցրել են իրանց, իսկ մեր հայինը մնացել է։ Այդ շատ ուժեղ է դա, շատ զորություն ունի մեր Մերոնը։ Դրա համար բոլորս պետք է կնքվենք։ Մի որոշ հոգեբաների միտեղ զրույցի ժամանակ ասենց հեգնանքով կողքից լսեցի, որ ինչ եմ այդքան նման բաներ ասում, այնքան մարդ կա, որ կնքված է, բայց սերիկայություններ անում։ Այդ մարդու գործն է, մեր գործը չի։ Պարտադիր չի, այդ դա չարախոսություն է արդեն։ Ինչ ես դու այն մարդու մեջ իր սերիկայությունը տեսնում, ինչքան էլ ինքը այդպեսին է։ Այդ իրան մեղքն է արդեն։ Երբ որ քահանաներին այդքան փիս բաներ են ասում, այդ սև սքեմի տակ իրանք ինչ են, եւ Տերը գիտի, եւ մենք գիտենք, բայց որ ինքը հակել է դա ու ձեռնադրված է ու մեռոնա քսված, մենք իրավունք չունենք իրանց քննադատել, դա մեկ։ Երկրորդը, այ որ մի քիչ ուշադիր լավ կարդան, թեկուզ այն աղանդավորները, ոչ թե անգիր անեն այդ տեքստերը, այդ քահանաները գործիքը համարում էր ու Տիրոջ միջև։ Եթե իրանք սխալ մի բան են անում, իրանց պատիժը ահավոր։ Իրանց եղունգները ակցիաներով քաշելու են։ Դա համար մեր իրավունքը չենք խոսանք, ոչ մեկի, ոչ ղեկավարի, մեզ տրված ամեն անհատին իրան տրված է իր չափով, բոլորին։ Ում ինչքանով տրված է, թող բավարարվի դրանով ապրի, հիմնականը բարություն սեր լինի մեր ժողովրդի միջև, միասնական լինեն, որ այս երկիրը այս վիճակից դուրս գա, օտարը չի գալու, մեզ չի հանելու, լավ իմացեք, ես այս 2 տարին նույն բանն ասում եմ։ Ինչ պատերազմը սկսվել, ասում եմ, ոչ ոք մեզ ձեռք չի մեկնելու, մենք ենք մեզանով դուրս գալու, մեր միասնական, մեր սիրով, Տիրոջ զորությունը զգալով ապրենք, ոտքի կկանգնենք, եթե մենք կամուր ենք, մեր հողի վրա, մեր հայոց աշխարհի վրա ժողովուրդ են դրսեղած հայերն էլ հետ կան, թող մնան իրանց բիզնեսն անեն, բայց պիտի ստեղ էլ կան երկիրը շենացնեն։ Ոչ ոք մեզ չի կարա ոչ մի բան անի։ Այդ մուսուլմանական ցեղերը 17, 18, 15 տարեկանից ամուսնացել են, իրենք 10-12 հատ երեխա են ունեցել։ Ազգը շատացնելով մենք ասում ենք, ինչքան երեխեք են ունեցել։ Ազգը ժողովրդով է շատ ու զոր եղել։ Իսկ մենք 1, 2, 3։ Ինչի համար։ Վախը, թե ամբարտավանությունը, թե էգոիզմն է մարդու դա։ Հիմա ես նայում եմ երեխաները, օրինակ հեռու չգնամ, պարզ ասեմ, ես սիրում եմ ամեն ինչ իր անուններով։ Կիսաբաց պատուհանները, որ գալիս են այդտեղ ոչ շատ վատ կենցաղային պայմաններով ապրող մարդիկ ու լույսել փողել չունեն, լույսի փողը տային, հոլիկներում են ապրում, բայց 6-7 երեխա ունեն։ Ունդեղ ասած, ինչ ես այդքան երեխա բերել, որ չես կարում պահես, լավ է արել։ Շատ լավ են արել, որ բերել են։ Այդ Տերն է տալի, աշխարհի հրաշքն է։ Այն առաջներում մի փոքր տան մեջ հարս, կեսուր, բոլորն ապրում են 10-12 երեխա են ունենում։ Սով ոչ մի բան չունեն, կարկտած շորեր էին հագնում։ Կործանվեցին շատերը։ Այդ եղերնի տարին ինչքան կործանվեցին, հիվանդություններ շատ եղավ, բայց ազգը պետք է լիներ։ Ազգը պետք է լինի, պետքա շատանա մեր ժողովուրդը։ Հիմա այս պատերազմը, որ այդքան տարավ մեր երիտասարդներին, հիմա հնարավորություն է տրված մինչև 23 թվականը հունվարի վերջ, որ մեր ազգը պետքա շատանա,
ամուսնությունները բաժանություն չլինի եւ երեխաների ծնունդը մեծամասնությամբ տղաներ են ծնվելու, մեծամասնությունը տղաներ են լինելու եւ տաղանդավոր երեխեք են լինելու, այնպես որ երեխաներ շատ պետք է բերեք։